Շնորհակալություն մեր ԱՄՆ գործընկերներից։ Մենք անցնում ենք առաջ եւ այսպես Հայաստանում ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակներում Ֆրանսիայի դեսպանության հետ համագործակցությամբ Երևան է ժամանել ֆրանսիացի հայտնի երաժիշտ Ժան Ժոֆրոն, նաեւ թումոցիներից բաղկացած մի մոբայլ նվագախումբ ելույթ կունենան եւ կներկայացնեն ֆրանսիական Grame ընկերության Faust ծրագիրը։ Այո, եւ մենք այսօր բացառիկ հնարավորություն ունենք հյուրընկալելու ֆրանսիացի երաժիշտ, դիրիժոր, մարիմբա եւ հարվածային գործիքների կատարող Ժան Ժոֆրոին, Grame ընկերության ներկայացուցիչ Կատինկա Դումիտրասկուին եւ Թումոյի դասընթացավար Վարդան Կեմեչեչյանին եւ Թումոյի ուսանող Նանե Սարգսյանին։ Բարի լույս, մենք արեցինք։ Ամենակարևոր մասը, բարև ձեզ, hi, good morning։ Եվ սկսենք հասկանալ ինչ է կատարվում։ Ինձ հետաքրքիր է ինչով է զբաղվում Grame ընկերությունը եւ Faust ծրագիրը ինչի մասին է։ So what is doing Grame and what is the Faust programming language about and the interpretation, etc. So Grame, we are a national center for musical creation situated in Lyon in France. So basically we are a place of residency for artists and composers who come to us to create music, and we also have a scientific research center, so basically scientists who are developing tools to help compose their music. So it's a musician, artist and scientist under the same roof. It's quite an odd structure, but it's really very complex. Ուրեմն Grame-ը դա ոնց որ մի հատ կազմակերպություն է, որտեղ որ համալրում են համ գիտնականները, ովքեր որ հետազոտություններ են անում, համ երաժիշտները, ովքեր որ գալիս են տարբեր տեսակի գործիքներ ստանալու համար, ու այդ ամեն ինչը արվում է հենց այդ Faust ծրագրավորման լեզվի միջոցով։ Դա ինքը տեղակայված է Լիոնում, եւ դա տենց մի հատ national center-ային, այնպես կենտրոն ազգային, համազգային, որտեղ որ ամեն ինչը sense համալրված է ու իրանք համ զբաղվում են կրթությամբ, համ ստեղծում են այդ ծրագրերը։ Սա նորություն է եւ ստեղծված է մի հավելված, որի միջոցով հնարավոր է սմարթֆոններով ստեղծել մի երաժշտություն։ Երբանից է սա գործում եւ որ երաժշտության մասին է խոսքը։ Okay, so how long does the Grame and Faust create these music instruments? And what kind of musical instruments are we talking about? Ներողություն ավելացնեմ, ինչով է դա տարբերվում մինչ այս եղած միջոցներից երաժշտություն ստեղծելու։ And what is the difference between like Faust and the musical instruments that are now available? So what is the difference mainly? So maybe first of all, the Faust language. So Faust stands for Functional Audio Stream. So it's a language that has been created in the year 2000 in Grame. So basically, it is a system, a very complex system of notation of instrument. So it permits a very precise description of the musical instruments and sound effects. And then Faust is also a system of translation. So you have the description, and then the Faust is like a virtual informatician who executes the programming code, and so everything becomes a real instrument. So it's system of notation and a system of execution of instrument. Okay, so Faust ինքը ոնց որ երկու սիստեմներից էր բաղկացած, այսինքն առաջի սիստեմը, այսինքն առաջի համակարգը դա հենց notation, այսինքն նկարագրությունն է, ինչպես է դու նկարագրում երաժշտությունը։ Այսինքն ինչպես բառերով նկարագրում։ Օրինակ ասենք երաժշտությունը նկարագրում ես սովորաբար նոտաների միջոցով, չէ՞, այսինքն դու նոտաներ ունես, նոտաների միջոցով կարող ես դա նկարագրես։ Հիմա այդ notation-ը կոչվում։ Բայց իրականում notation-ը կարելի շատ տարբեր ձևերի, այսինքն եթե մի պահ պատկերացրեք, որ չկան նոտաներ, ու ոնց դուք կարողանաք ասենք կառավարեք երաժշտությունը։ Այսինքն այնտեղ տարբեր ձևերով կարելի անիմացիայի տեսքով անել, կարելի ասենք ինչ որ բան չեմ զանգեր դնել, որոնց տակ այդ շրջանները հենց որ փակվում են, դու սխում ես զանգը, ու ասենք ճիշտ այդ կառավարման միջոցով դու ստանում ես երաժշտություն։ Ու շատ ավելի տարբեր ձևեր կան, որոնք որ հենց Grame-ը Faust-ի միջոցով նկարագրում է։ So այդ առաջի համակարգն է, թե ոնց է դու նկարագրում երաժշտությունը, ու ըստ այդ նկարագրության ինչպես ես դու execute անում, այսինքն ինչպես ես դու աշխատացնում։ Do you know C++? So it's like a language, a C++ language, but focusing on the audio. Only audio. Դա ոնց է ծրագրավորման լեզուն, C++ ծրագրավորման լեզուն, բավականին տարածված, որը Ես ուզում եմ երաժշտի հետ զրուցել այս հարցի շուրջ, որովհետև Հա, մի փոքր արտասովոր է մեզ համար մի դեպք։ Պարոն Ժոֆրոյն, եմ ուզում ուղղել հարցս, այ ինչպես է գլուխ անում այս ամեն ինչից եւ արդյոք սա կոպիտ եմ հարցնում, բայց լավ է երաժշտության համար, արդյոք չի տուրի սրանց երաժշտություն, եթե այն դառնա արդեն թվայնացված ու գիտական մոտեցում ունենա։ Okay, so how do you understand this system, this Faust, and how don't you think that the digital music can like destroy the classical music, and what do you think about this?
I think first of all it's a big chance to, through this kind of tool, to have the possibility to imagine a concert tonight with students I never met before. So it means that the first links we do together is the sound and whatever is the interface. And this interface they all have in their pocket. So, okay, we don't have to buy something. And the first things we have to share is how we listen to the sound. And it's not an instrument against the other or an aesthetic against the other, it's just to go at the first level of the musician. A musician is someone who likes sound and who develop harmony and so on and so on. And nowadays with this kind of tool we can have a real incarnation of sound, because when we move we change really the sound. And if we learn this kind of hearing sound, it's a kind of method of hearing. When we are back to piano or violin and so on, we have in our background this kind of experience of sound and not just reading things. We learn by how we're here. It's oral transmission, you know. And by the way, it's not a tool who go against methodology and so on. It's a real plus. Compare that, because all the students I met yesterday evening, yesterday afternoon, never done that before, and after a couple of hours we played two pieces. With movement and breath and sound. Թույլ տանք, որպեսզի մեր հեռուստադիտողները եւս հասկանան այս ամենը։ Ուրեմն իրականում ինքը ասում եմ, որ երաժշտի համար գործիք է, այսինքն այդ ինտերֆեյսը ինքը կարևոր չի, որտեղ երաժշտի իրականում լսում է ձայնը, որ համար ձայնի կառավարումն է, որ կարևոր է։ Ու ասենք, եթե դիտարկեք հեռախոսները, իրանք նույնպես կարող են որպես ինստրումենտ, որպես գործիք լինեն, ու դու պետք է կարողանաս այդ ձայնը շարժման միջոցով կառավարես։ Մենք ասում ենք, որ 3 երեխան, որ հայտնվեց ուսանողներին, որոնք որ երբեք այնպես բան չէին արել, մի քանի ժամ աշխատելուց հետո իրանք կարողացան արդեն ստանան հենց ձայնի Բայց ես հենց դա եմ ուզում հարցնել, որ ձայների մասին է խոսքը, արդյոք մենք կարող ենք ստանալ այդ որակյալ երաժշտական այդ հնչյունները, այդ բոլոր գործիքավորման հնչյունները սմարթֆոնների միջոցով, չէ՞ որ սա մի փոքր մեզ համար արտասովոր է։ Okay, at հարցը ուղղակի ես պատմում։ Այո։ So can you like compute or program an instrument, a real life instrument like a violin or guitar or piano? Like, is it possible to get the good quality of the instrument by itself? Of course. Everything is about audio fluxes. So yes, everything is programmable. But I would just want to add, because Jean was talking about the smartphone apps. So this was a creation in 2014 when we organized our festival called Biennale Musique en Scène, and we wanted at first for audience who were in the public to experience to play along with the musician on stage. So it was our dream, like a mad dream, and as we could not afford to give violins to everyone or trumpets, we actually developed 14 apps. They are free, available on App Store, Google Store, called SmartFost, and these apps have the opportunity with the SmartFost opportunities to you can perform without any musical skills, of course. Without education or something. Yeah. So using these apps, you focus on the essential, the gesture, playing together, because it is very important that the smartphoneists play together, listen to one another, and make silence. Վարդան։ Իրական դուք կարող եք ցանել ընդհանրապես ցանկացած գործիք, որ ուզում եք, ու որպես օրինակ բերում էին համերգը, որ 2014 թվականին տեղ ունեցավ, ու այդ ժամանակ ասում եմ, որ քանի որ չկար այդ ֆինանսավորումը կամ ասենք հնարավորությունը բոլորին առնել ջութակներ կամ բոլորին թավ ջութակներ առնել, այդ ամեն ինչը ծրագրավորվեց հեռախոսի միջոցով եւ տրվեց այդ սմարթֆոնիստներին, ովքեր որ այդ ամեն ինչը նվագեցին։ Գիտեք ինչն է վախեցնում, որ ինձ թվում է, որ մի քանի տարի հետո այդ բոլոր երաժիշտները էլ չեն լինելու, այդ նվագախմբերը էլ չեն լինելու, սմարթֆոններով բոլորը փորձել են մի երաժշտություն ստանալ։ Եվ մարիմբան նույնպես կարող է փոխարինվել այդ սմարթֆոնով։ Ցանկացած գործի կարող է փոխարինվել։ So she says that it's kind of scary because in a couple of years you can just lose musicians because anything can be replaced by this smartphone. No, I think it's really like we were talking yesterday about maybe when the Gutenberg
press appeared, and people are, I think, afraid of losing the connection with the past. But I think it's an excellent way to remember and to use these tools for kids to have fun and to play together, and they are doing music, so we do not whatever the instrument, whatever the tool, they are doing it, they are playing, so maybe it's like the period with the synthesizer, you know, people are rhythmic box, you know, everybody said, well, okay, we don't need the drummers and so on and so on, and on the contrary, we have much more. We never have so many drummers now or musicians now. I think it's a really developing tool, so it's not something against, because you can play with your smartphone. It's not the way, it's not because you move with a smartphone that it's make music. Վարդան։ Ինքս հարց որ իրականում դա այդպես չի, որտեղ սովոր ժողովուրդն ու մարդիկ իրանք վախում են կորցնել այդ իրանք կապերը անցյալի հետ, բայց իրականում որ էլի գործիքը չի կարող, այսինքն դու շարժում ես գործիք, բայց իրականում քո նպատակը այդ ձայն ստանալն է, երաժշտություն ստանալն է։ Շատ լավ, ես մի բան եմ ուզում ավելացնել։ Լավ, Սիման ոգևոր։ Երաժիշտները դա տարիներով փորձ է, դա տաղանդ է։ Ի վերջո տարիներ են պահանջվում, որպեսզի կարողանան այդ հնչյունները կատարել, ստանալ։ Այսինքն դուրս է գալիս, որ այդ տաղանդը հարկավոր չէ։ Յուրաքանչյուրս կարող ենք ստանալ այդ հնչյունները։ Շատահասիկ տալի։ So to become a good musician, you need like years of experience, and but now it's kind of you don't need this experience. Anyone can become a musician. You need it. You need it. You need it, absolutely. So in order to use these apps, the gesture must be as precise as the violinist is with his bow. So you have, this is very difficult part to really, if you want maybe to seek the silent mode or the reverberation, your gesture must be extremely precise. So it is basically the same thing as, it has every component of the musical practice, the smartphone practice. So we don't lose the gesture. On the contrary, we focused only on the gesture and only on the person of the musician and not on the instrument. The focus is on the gesture. Ինքս ասում եմ չէ, իրականում այդ նույն փորձելի պետք է, որովհետև նույն դիպուկությունը, որ ասենք հավջուկարը դու ջութակարին պետք կլինի, որ ինքը կարողանա այդ ստանա շարժումները, նույնը ստեղալում քեզ պետք են տարիների փորձ, որ դու կարողանաս շատ հստակ պահես, ասենք լռությունը, որը շատ բարդ է, կարողանաք ասենք ստանաս այն ձայնը։ Պաուզան հստակ, երաժշտական պաուզայի մասն է։ Եվ Նանոյի հետ խոսենք եւս, որովհետեւ նա տիրապետում է։ Այո, ես առաջարկում եմ մինչև մենք զրուցենք Նանոյի հետ, կուզենք նաեւ հենց հիմա տեսնել թե ինչպես է աշխատում։ Բայց մենք այս բանը կդիտենք գովաստ, կվերադառնանք եւ կշարունակենք։ Ականջակալ ունեմ, այստեղ ասեցինք գովաստ։ Ինչպես տեսնում եք, Մհերի ձեռքում արդեն կա սմարթֆոն եւ նա փորձում է տիրապետել Smart Faust ծրագրին, տեսնենք թե ինչպես է նրա մոտ դա ստացվել։ Այո, մենք մինչ այս զրուցեցինք, եթե նոր եք մեզ միացել, զրուցեցինք նոր ծրագրի, նոր երևույթի մասին, կարող ենք այդպես ասել, ինքը նոր է։ Մինչ այս նման բան չի եղել։ Չէ, որ հեռախոսնով կարողանա կառավարեք, չէ։ Հա, հեռախոսով կառավարվող երաժշտության մասին, այսպես փոքր բարդ է առաջին անգամ ամբողջովին հասկանալու համար, դրա համար մենք որոշեցինք պրակտիկորեն տեսնել, թե ինչ է իրենց ներկայացնում այս ծրագիրը եւ Նանե ներողություն կօգնեք ինձ։ Ինչ եմ անելու հիմա, ինչ պետք է անել։ Այս ծրագիրը կոնկրետ այս տարբերակապի ունի տարբեր ընտրելու հնարավորություններ, տարբեր սեմփլներ։ Օրինակ, եթե առաջինը փորձենք։ Այստեղ ինձ մոտ առաջինն է ընտրած։ Հենց առաջինը եթե փորձենք, եթե միացնենք։ On եմ անում, միացրեցի, ահա, եւ Երգչեն ձայներ է լսվում։ Լավ։ Որը մենք կարող ենք կառավարել հեռախոսը շարժելով տարբեր ուղղություններով, X առանցքով, Z եւ Y առանցքով եւ պտույտներով։ Okay։ Ու շարժելով հեռախոսը ստանում ենք երգչություն։ Մի հատ զգա այդ առանցքները եւ այսինքն եթե շարժումները բերենք ճիշտ չափի, ճիշտ օրենսդրությամբ, ստացվի արդեն չափավոր։ Բայց միշտ նմանատիպ հնչյուններ է լինում։ Կախված է թե ոնց է ծրագրավորվում։ Եվ կարծում եմ, եթե 30 սմարթֆոն միաժամանակ տարբեր հնչյուններ ստանան, ապա կարելի է հետաքրքիր երաժշտություն։ Բոլորը մի գործիքով լինում կամ տարբեր գործիքներով լինում։ Ինչ է լրիվ։ Իսկ ընթացքում կարող եմ սեմփլը փոխել։ Որտեղ այս ձայնը մի տեսակ 3-5 բական։ Ահա։ Նանը որքան ժամանակ պահանջվեց ձեզ, որպեսզի կարողանաք տիրապետել այս ծրագրին։
Իրականում այս ռեգին շատ պրոֆեսիոնալ դիապետերի համար պետք է բավականին պարապել, որպեսզի կողմնորոշվել ճիշտ դիրքերը, օրինակ շատ բարդ են դրության վիճակը պահպանել, օրինակ մեծ նվագախմբով երբ որ աշխատում են, դա շատ բարդ է, որովհետև նույնիսկ չնչին շարժումները կարա ինչ-որ ձայն ստեղծի։ Բայց երբ որ դու հասկանում ես, թե որ ուղղություններով ոնց շարժես, դա արդեն շատ հետաքրքիր է։ Մհեր, կարծում եմ քեզ կարելի է արդեն այդ նվագախմբի մեջ ընդգրկել։ Ոնց որ հասկանում եմ ինչա կատարվում։ Շատ հետաքրքիր է իսկապես, որովհետև մենք լսեցինք եւ արդեն ծանոթացանք, թե ինչ է սա իրենից ներկայացնում։ Բայց եկեք խոսենք նաեւ համագործակցության մասին, ինչպես ստացվեց, որ Tumo-ն սկսեց համագործակցել Grame ընկերության հետ։ Շնորհակալություն։ So how the cooperation between Tumo and Grame started? So first of all, I would like to say that we would not be here without the Muscari Association. It's a cultural association who facilitates the encounter between France and Armenia. So a big thanks to them because they introduced us to Tumo. So we first, do you want to translate to them? Ուրեմն շնորհակալություն եմ հայտնում Muscari-ին դա կազմակերպությունն է, որը հենց մշակութային կապն է ստեղծում Ֆրանսիայի եւ Հայաստանի միջեւ, ու իրանք հենց Muscari միջոցով իմացան Tumo-ի մասին եւ համագործակցությունը սկսեցին Muscari միջոցով։ So it's like in a love story. The one who introduces you is very important now. Then the first time we came to Armenia was in September 2015. So we went to Tumo. We discovered the Tumo philosophy, and then we came back in 2016 for the first really workshop with students and teacher from Tumo, because we had an idea to. We have the tool, we have Faust, but we want to share it with the kids. So we want to develop a programming method, pedagogical method, to teach programming to kids. So Tumo is the perfect place for that. Ուրեմն 2015-ին առաջ անգամ իրանք եկան, ծանոթացան Tumo-ի ֆիլոսոփայության հետ, տեսան հնարավորությունները, իրանք արդեն մտքեր ունեին, դրա պատճառով 2016 թվականին իրանք երբ որ հետ եկան, արդեն սկսեցինք առաջի աշխատարանը Tumo-ի ուսանողների հետ, որտեղ իրանք ունեին գործիքները, իրանք ուզում էին մշակեին այդ pedagogical ծրագիրը կրթական, որովհետեւ կարողանանք ասենք ստորացնենք Faust-ի միջոցով ծրագրման լեզուն երեխաներին։ Շատ է, ամենակարևորը, ասենք, երբ է լինելու վերջապես համերգ, որտեղ կարելի է լսել եւ ավելի լավ պատկերացնել հասարանը։ Այսօր լինելու են երկու միջոցառումներ, առաջինը լինելու է 5:30, 5:30 լինելու է մի ժամանոց լեկցիա հենց Faust ծրագրման լեզվի մասին, այսինքն ներկայացնում ենք թե ինքը իրենց ինչա ներկայացնում, ինչով է տարբերվում մեզ ուրիշ հայտնի լեզուներից, խոսալու են պրոյեկտների մասին, որոնք որ արդեն իրականացվել են տարբեր հետաքրքիր պրոյեկտների մասին, ժամը 6:30 լինելու է համերգը։ 6:30 համերգ։ Այո, այսօր ժամը 6:30 Tumo-ում լինելու է համերգը, բոլորը հրավիրված են, եւ շաբաթ օրը ժամը 5-ին արդեն Ժոնը կտա լեկցիա հենց երաժշտության մասին եւ նույնպես բավական հետաքրքիր ալնելու։ Շատ լավ։ Ունես հարցեր եւս։ Ես արդեն ոչ միայն հարցեր չունեմ, նաեւ փորձեցի ինձ երաժիշտ զգալ։ Շնորհակալ ենք ձեզ, շատ տպավորված ենք իսկապես եւ շատ հետաքրքիր էր մեր զրույցը։ Հուսանք, որ եւս առիթ կունենանք հանդիպելու ձեզ հետ միասին եւ արդեն ամփոփելու միգուցե համերգը, թե ինչպես կայացավ եւ ինչպես ընկալվեց մեր հանդիսատեսի կողմից։ Շնորհակալություն։ Մենք շարունակում ենք եթերը եւ այս պահին մեզ մոտ կարճատև գովազդային դադար հեռու չգնաք։